Շատ լավ, այս ձեր մեջքի երթուղում տեղ կուտակումներ են հասցնում ես։ Այո, 10-ից ավել մարդիկ կային, մոտավորապես 20 րոպեից ավել։ Հա, այս հատվածում հենց ու այն մարդիկ, որ տեսնում եք, իրանք էլ էին այդ կուտակումների մեջ։ Ուրեմն ես 3 անգամ այստեղ կանգնած ոստիկաններին խնդրեցի, որպեսզի ցրեն իրենք այդ կուտակումները։ Անթատ ասում էին, հա, մենք ամեն ինչ կանենք, բայց ես 5 րոպե հետո գարից տեսնում եի, էլի հավաքված են էլի այստեղ։ Երբ որ ազատ դիտորդներից մեկը մոտեցավ ու ասեց, որ ովշեմ, այստեղ չի կարելի կանգնել, իրանք սկսեցին բրդել, ընթացքում ես գնացի, որ նկարեմ։ Ինձ ասեցին, որ նախ շատ վատ էին խոսում, ոչ եթերային բառերով, հետո բանը ասեցին, որ իմ հեռախոսը կջարդեն, սպառնացին ինձ, բայց մի նկարեք, հեսա հեռախոսս կջարդեմ եւ այդպես, ու հետո մենք զանգեցինք ոստիկանություն, քնիչներն եկան, ինչպես տեսնում եք, կուտակումները մասամբ են, բայց այս մարդիկ առավոտվա ժամը տենց 9-ից կանգնած են այստեղ։ Ու իրանք, ի դեպ նշեմ, իրանք ՀՀԿ-ի վստահված անձի հետ էին կանգնած, ու երբ Դավիթը եկավ ու ոստիկանները եկան, իրանք անթատ փորձում էին բանանել, թե հա, ընդամենը կանգնած ենք, ինչ խնդիր կա եւ այլն, ի դեպ երբ էստեղ մի քիչ թեժ խոսակցություն էր տղաների միջև, ես խնդրեցի ոստիկաններին, որպեսզի իրենք միջամտեն, բայց իրենք ասացին, որ իրենց կանգնելու տեղը հենց այստեղ է, 3 ոստիկանով, ու որ իրենք չեն կարող միջամտել գործին։ Ես ասացի, դուք վախենում եք ու չեք դիապետում ձեր ֆունկցիաներին, իրենք ոչինչ չկարողացան ասել ուղղակի։ Դուք մտնում եք, որ փաստորեն այստեղ խախտում է տեղի ունեցել, հա, իրենք շատ մոտ։ Օրինքի ընտրամասից 50 մետր շարավող կուտակումներ չի կարելի։ Իսկ 10 հոգի ավել եւ 20 րոպեից ավել կանգնած նույն մարդիկ, դա արդեն կուտակում է։ Էլ չասեմ, որ ՀՀԿ-ի վստահված անձի հետ։ Եվ ինչ էին անում, ուղղակի կանգնած էին։ Դե այդտեղ ուղղակի կանգնած էին, ինչ որ բան էին քննարկում, բայց ես ենթադրեմ, որ ինչ որ բան էին չէր, որովհետև երբ որ ես կամերայով մոտեցա, իրենք շատ վրթովեցին հակառակ դեպքում։ Ինչի պետք է ուզենային հեռախոսս ճարտեին։ Քենաների կուտակումը նորմալ է ստեղ։ Այո, պահպան տարածքը նախատեսված։ Բայց նույն մեքենաները հիմա փողոցի վրա են, արդեն մոտ եւ կես ժամ է այստեղ ենք։ Նույն մեքենա գործով է։ Գործով տեղամասի դիմաց չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Իսկ կուտակումների հետ կապված այնտեղ բողոք կա, չէ՞։ Ես տվյալ տեղամասում այս պայծառությամբ կուտակումներ չկա։ Այս տեղամասից էլ բողոք կա, այստեղ կուտակումների մասին են այլ կուտակումներ։ Կուտակումները քիչտեղ չի մնա։ Չեք տեսնում այն կուտակումը։ Այդ տեղամասի վերաբերյալ առակից ոստիկաններն են զբաղվում։ Ձեր տեղամասի դիմաց հենց հիմա էլ կուտակում կա, սա ձեզ չան հանգստաց։ Դիմաց, որտեղ դարպասներից դուրսի նկատի ունեք, ես 50 մետրը կարող եմ հսկել, եւ երբ որ կուտակումներ եմ տեսնում, բնականաբար դիմում եմ ոստիկաններին, որ իրեն կարգավոր են։ Այսինքն նորմալ է, որ դարպասների մոտ հավաքված են։ Դարպասների մոտ ես այստեղից չեմ տեսնում ինչպիսի կուտակումներ են, բայց եթե լսում եմ, որ կուտակումներ են, բնականաբար դիմում եմ ոստիկանին։ Դիմել եք այսօր։ Այսօր չեմ դիմել, որովհետև չեն ասել, որ կուտակումներ է այնտեղ։ Ես 50 մետր տարածությունը կարող եմ ներկա պահին դուրս գալ, տեսնել եւ հետեւել։ Դարպասներից դուրս արդեն չեմ կարող ասել, որովհետև այնտեղ էլի եւս երկու ընտրատեղամաս կա, ճիշտն ասած չգիտեմ արդեն ակտիվ մասնակցություն է թե ու կուտակումները, թե ինչո՞ միջադեպ եղել է այսօր։ Այսօր ոչ։